Արի եղբայր, փարաբանենք մեր քաղցրահամ հայոց լեզուն, մեր սրտի ջուր, մեր ձեռքի թուր, մեր հոգու լար հայոց լեզուն։ Հոսել է նա մեր դարերից, մեր սարերից և մեր սրտից, արաքսի պես միշտ կենդանի, միշտ անսպառ հայոց լեզուն։ Նա առաջին կանչն է եղել, լուսազնական մեր նախաոր օրորոցի մեջ փայփայել է մայրաբար հայոց լեզուն։ Քերտողահայր խորենացում, մինչև քուչակն ու ձեր ծառան, տվել է մեզ երազ ու երգ և ճանապարհ հայոց լեզուն։